Խոստացել էի ժամանակին, երբ որ վերակնի շտատրանը դեկտեմբերի 7-ին այդ որոշումը կայացրեց եւ ինձ այնս լրագրողները հարցազրույց էին ուզում, ես խոստացել էի, որ մեծ ֆորմատով հարցազրույց կտամ եւ կպատասխանեմ բոլոր հարցերին, որոնք կառաջան։ Նախաբանի համար ուղղակի ուզում եմ ասել, որ եւ դատավորի ընտրությունը քրեական վերակնի շտատրանում եւ դատավարության ամբողջ ընթացքը եւ դատավորի կողմից կայացրած որոշումը, դրանք բոլորը տեղի ունեցել օրենքի բազմաթիվ կոպիտ եւ ակնհայտ կոպիտ խախտումներով։ Դատավորը պարզապես չի պատասխանել մի շարք փաստարկների, որոնք մենք ներկայացրել ենք եւ որոնց պատասխանը ոչ դատավորը, ոչ քննիչը եւ ոչ էլ դատախազները չունեն։ Դատավորը այդ դեպքում պարզապես գերադասել է իր որոշման մեջ չանդրադառնալ այդ փաստարկներին եւ չկարողանալով հերքել, պարզապես տպավորություն է ստեղծել, որ դրանք գոյություն չեն ունեցել։ Մի շարք փաստարկներ, որոնց դատավորը անդրադարձել է, այդ փաստարկները կամ դատավորը ճիշտ չի ընկալել, հետեւաբար եւ նրա հակափաստարկները բոլորովին փաստարկների հետ կապ չունեին, կամ ճիշտ է ընկալել, սակայն չի կարողացել հստակ պատասխաններ տալ, այլ սահմանափակվել է զուտ ինչ-որ ճշմարտան նման եւ որովե իմաստ չպարունակող նախադասություններով։ Դատավարությունը խայտառակ դատավարություն է եղել, որոշումը կայացված է եղել խայտառակ խախտումներով, աննախադեպ խախտումներով, եւ ես կարծում եմ, որ մի հատ ես խնդրում եմ, էլի դուք խանգարում եք, ես չեմ կարողանում ուղղակի կենտրոնանալ իմ խոսքում, խնդրեի մի քիչ լռություն պահպանեք, հա։ Ուրեմն դատարանում, վերաքննիչ դատարանում, ինչպես գիտեք, դատավորին բացարք ներկայացվեց մեր կողմից, այն պատճառաբանությամբ, որ դատավորը օրենքի հիման վրա չի այդ գործը ընդունել քննության։ Այսինքն դատավորի ընտրությունը դատարանում պետք է տեղի ունենա օրենքի հիման վրա եւ տվյալ դեպքում օրենքի հիման վրա տեղի չէր ունեցել։ Ինչպես գիտեք, խոսքեր գնում, որ ինչ-որ վիճակահանություն է տեղի ունեցել, դատավոր եւ դատարանի նախագահը հաստատեցին, որ ինչ-որ մի վիճակահանություն է տեղի ունեցել, սակայն չկարողացան ներկայացնել այդ վիճակահանության վերաբերյալ արձանագրություն, իսկ քրեական դատավարության օրենսգրքում ասված է, որ ցանկացած դատավարական գործողության վերաբերյալ պետք է կազմված լինի համապատասխան արձանագրություն։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ այդ վիճակահանությունը իրականում կամ տեղի չի ունեցել, կամ չի արձանագրվել օրենքի հիման վրա։ Բայց անգամ եթե ընդունենք, որ վիճակահանությամբ է դատավոր Ռուբիկ Մխիթարյանը ընտրվել որպես այս գործը քննող դատավոր, վիճակահանություն նույնպես մեր օրենքով նախատեսված չի։ Իսկ եթե դատարանի կազմը որոշվում է որևէ այլ ընթացակարգով, քան օրենքով է նախատեսված, ապա այստեղ առկա է լինում Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին կետի խախտում։ Ի դեպ ձեզ նաև ասեմ, որ դատական քննության ընթացքում դատավորին փորձեց բացարք հայտնել նաև քննիչը, եւ քննիչի բացարքը բավականին հետաքրքրական էր։ Քննիչը նշեց, որ գործը տվյալ դատավորի համար բավականաչափ բարդ է, չափից ավելի բարդ է, եւ դատավորին ակնարկեց, որ միգուցե իր ուժերից վեր կլինի այս գործով կայացնել օրինական որոշում։ Դատավորը իրեն համարեց վիրավորված քննիչի այս ակնարկներից եւ այդ բացարկը անգամ չքննարկեց, բայց հիմա տեսնում ենք, որ ավելի լավ կլիներ, եթե քննարկեր։ Մի քանի նկատառումներ այ անընդհատ շոշափվում է եւ հուզական դաշտում հիմնական շոշափվում է, որովհետեւ իրավական դաշտում իրականում այդ խնդիր չկա, բայց հուզական ոլորտում անընդհատ շոշափվում է թիվ 0038 հրամանը։ Ես ձեզ բազմիցս ասել եմ, այսօր կրկնեմ ու մի քիչ ավելի կմանրամասնեմ, ուրեմն 0038 հրամանը ինքը իրենով չի ներկայացնում որևէ խնդիր, ինքը իրենով չի առաջացրել որևէ հակասահմանադրական կամ հակաօրինական իրավիճակ, ընդհակառակը 0038 հրամանի արդյունքում կանխվել է
բանակի ներգրավվածությունը, բանակի ներքաշումը այն օրը շարունակ տևող ցույցերին, այն ինչի վերաբերյալ հստակ տվյալներ կային, որ աշխատանքներ են տարվում բանակի ներսում, որպեսզի զինվորականներին նույնպես բերեն ազատության հրապարակ և որպեսզի զինվորականները նույնպես սկսեն մասնակցել այդ քաղաքական պրոցեսներին։ Հստակ կարող եմ ասել, որ 0038 հրամանը, երբ որ դուք դրա ամբողջ տեքստը կունենաք, դուք ինքներդ դրանում կհամոզվեք, որ որևէ հակասահմանադրական կամ հակաօրինական իրավիճակ չի ստեղծել, որևէ բացասական արդյունքներ չի առաջացրել։ Եվ դուք հստակ պետք է պատկերացնեք, որ թիվ 0038 հրամանը և մարտի 1-ի իրադարձությունները դրանք իրար հետ ընդհանրապես փող կապակցված չեն։ Ուղղակի, որպեսզի դուք պատկերացնեք մի քիչ ավելի խորը այս իրավիճակը, եկեք քրոնոլոգիան նայենք։ Ամսի 19-ին կայացել են ընտրություններ, փետրվարի 2008 թվականի, ամսի 20-ին, 21-ին նախնական արդյունքներն են արդեն ներկայացված եղել ընտրությունների, որից հետո պարտված թեկնածուն, համենայն դեպս այն թեկնածուն, որի վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախնական տեղեկություններ է հրապարակել, որ այդ թեկնածուն պարտվել է, այդ թեկնածուն իր համախոհների և շատ մարդկանց հետ միասին դուրս են եկել ազատության հրապարակ։ Այդ թեկնածուն հայտարարել է, որ ինքն է հաղթել ընտրությունները և հայտարարել է, որ պետք է կազմականդեն տվյալ ռեժիմը, այսինքա 2008-2009 և հետագայում գոյություն ունեցող իշխանությունները։ Այդ իրավիճակում, ընդ որում ասեմ, որ այդ ամենը նա արել է զուգահեռաբար նաև դիմելով սահմանադրական դատարան, այսինքն մի կողմից դիմել է սահմանադրական դատարան ընտրությունները վիճարկելու, բայց մյուս կողմից արդեն ինքը իրեն հրճակել է ընտրություններում հաղթած անձ և ասել է, որ անհրաժեշտ է կազմակերպել տվյալ իշխանությունները։ Այդ ցույցերը տևել են օրեր շարունակ և որևէ մեկը մինչև մարտի 1-ը ընդհանրապես չի խոչընդոտել այդ ցույցերի իրականացմանը, բայց սկսել են հետս հետը սկսել են ստացվել շատ մտահոգիչ տեղեկություններ այն մասին, որ բանակը, որ որոշ մարդիկ փորձում են բանակը ներքաշեն այս հարցերի մեջ, փորձում են անել այնպես, որպեսի նաև զինվորականները գան հրապարակ և իրենց զենքը շրջեն տվյալ իշխանությունների դեմ։ Հիմա տեսեք խնդիրը, կան այդպիսի տվյալներ, կա իրավիճակ, երբ որ պաշտպանության երկու փոխնախարար բացահայտ արդեն հայտարարել են, որ միանում են ցուցարարներին, կա զինվորական դատախազ, գործող զինվորական դատախազ, որը ցույց է անում պարոն Տեր-Պետրոսյանի հետ միասին ազատության հրապարակում, ընդանում են անընդհատ գիշեր ցերեկ երկրապահ կամավորականների միությունում, անընդհատ գիշեր ցերեկ մի շարք բարձրաստիճան սպաների մասնակցությամբ քննարկումներ են տեղի ունենում միանալ ցուցարարներին այս խորագրով, և դրա հետ միասին ստացվում են օպերատիվ տվյալներ, որ որոշ զորամասերում արդեն աշխատանքներ են տարվում անձնական, այսինքն անձնակազմի հետ արդեն աշխատանքներ են տարվում, որպեսզի անձնակազմը, զինվորականները գան և միանան ցուցարարներին։ Պատահականություններ դա թե չգիտեմ ինչեր, բայց տեսեք վերջերս պաշտպանության փոխնախարարներից մեկը, այդ խռովարար փոխնախարարներից մեկը, Մելքոնյանը, հարցազրույցում ասաց, որ այո, այդ օրերին հատուկ գնդի 80%-ը արդեն պատրաստ էր եղել, պատրաստ էր արդեն անցնել ցուցարարների կողմ։ Դուք պատկերացնում եք դա ինչ կարող էր նշանակել։ Այո, համենայն դեպս այդպիսի վտանգ կար, և 0038 հրամանի միակ նպատակը նա էր, որպեսի թույլ չտալ այդ զարգացումները։ 0038 հրամանը իր դերը կատարել է, իր դերը ունեցել է, որ բանակը չի ներքաշվել ես բոլոր հարցերի մեջ, և ընդուպ մինչև մարտի 1-ը ինքը իրա այն ինչ ակնկալվում էր, այդ ամեն ինչին ծառայել է։
Մարդի մեկի իրադարձությունները 0038 հրամանիտ ընդհանրապես կապ չունեն և սա կարևոր հարցերից մեկն է, որ ես ուզում եմ հստակ լինի բոլորի համար։ Ժամանակ առ ժամանակ, գիտեք, ԱԱՑ տնօրենը կամ հատուկ քնչական ծառայության պետը ինչ-որ նորանոր փաստաթղթեր են հանրությանը ներկայացնում կամ նորանոր տվյալներ, ճիշտ է ոչ այդքան կոռեկտ մեկնաբանություններով, բավականին երկար ժամանակ դրա արդյունքում հանրությանը ուրեմն մոլորության մեջ պահելով։ Սակայն ճշմարտությունը գնալով իրենց համար դժվար է լինելու թաքցնել, հիմա մի բան ներկայացնեմ ես։ Տեսեք, ուրեմն, եթե հիշում եք, ավելի լավ, եթե չէ, հիշեցնեմ։ Պաշտպանական կողմը ի թիվս շատ ուրիշ հարցերի, բազմաթիվ ուրիշ հարցերի, նաև ասում էր հետևյալը, որ 2008 թվականին գոյություն ուներ քրեական օրենսգրքում 300-րդ հոդված, բայց գոյություն չուներ ներկայում գործող այդ 300.1-րդ հոդվածը։ Պարոն Քոչարյանին այսօր մեղադրանք է առաջադրված 300.1 հոդվածով։ Հետևաբար, որպեսզի այդ հոդվածը իրավունք ունենան, ընդամենը իրավունք ունենան, չեմ ասում փաստերի մասին և մնացածի մասին, որպեսզի ընդամենը իրավունք ունենան այդպիսի մեղադրանք առաջադրել, նախ, անհրաժեշտ է, որպեսզի հիմիկվա 300.1-րդ հոդվածը ավելի վատարացնող չլինի, քան այն ժամանակվա 300-րդ հոդվածը, որովհետև այն ժամանակ կար 300-րդ հոդված, որը հետագայում տրոհվեց 300-ի մի դիսպոզիցիայով, որը տվյալ դեպքում չէ մեղսագրվում պարոն Քոչարյանին, որովհետև բոլորովին ուրիշ բանի մասին է, և 300.1 հոդվածի, որը կոչվում է սահմանադրական կարգը տապալելը։ Հիմա, որպեսզի 300.1-րդ հոդվածը այսօր ուղղակի իրավունք ունենան, փաստերը թողած մի կողմ, իրավունք ունենան մեղսագրել պարոն Քոչարյանին, պետք է հստակ լինի, որ ներկա 300.1 հոդվածը ավելի չի վատարացնում մեղադրյալի վիճակը, քան այն ժամանակ գործող 300-րդ հոդվածը։ Մենք ասում ենք, որ վատարացնում է, քննիչները ասում են, որ չի վատարացնում, դատախազները ասում են, չի վատարացնում, դատարանը այս մասին ընդհանրապես ոչինչ չի ասում։ Դե հիմա եկեք մի հատ համեմատություն անցկացնենք, ուրեմն տեսեք, 300 հոդվածով ժամանակին, նախորդ քրեական, նախկինում գործող 300 հոդվածի հիման վրա մեղադրանք է առաջադրված եղել այդ զանգվածային անկարգությունների կազմակերպիչներից մեկին, ձեզ բոլորիդ քաջածանոթ Ալեքսանդր Արզումանյանին, այն ժամանակ, երբ որ կար միայն 300-րդ հոդված։ Հետո, երբ որ 300-րդ հոդվածը տրոհվեց, որտև չէր համապատասխանում իրավական որոշակության սկզբունքին և միջազգային հանրության և մեր հայաստանյան իրավապաշտպանների ճնշման տակ այդ հոդվածը վերացվեց և գոյացան նոր 300-րդ հոդված և ներկա գործող 300.1 հոդվածը, ուրեմն Ալեքսանդր Արզումանյանի մեղադրանքը չվերավորակվեց 300.1 հոդվածի, ոչ էլ 300 հոդվածի։ Ինչու՞, որովհետև դատախազությունը համարեց, որ ներկայում գործող, այսինքն 2009 թվականից մինչև այսօր գործող 300-րդ և 300.1-րդ հոդվածները 2008 թվականին գործող 300-րդ հոդվածի համեմատ վատարացնում են մեղադրյալի վիճակը։ Եվ հենց միայն այդ պատճառով պարոն Արզումանյանի մեղադրանքից մեղադրողները հրաժարվեցին Արզումանյանի մեղադրանքից հենց այն պատճառով, որ ներկայիս 300.1 հոդվածը և 300 հոդվածը նախորդի համեմատ վատարացնում է վիճակը պարոն Արզումանյանի։ Իսկ հիմա երկակի ստանդարտներ են կիրառվում, պարոն Քոչարյանի դեպքում պարզվում է, որ չի վատարացնում 300.1 հոդվածը, պարոն Քոչարյանի վիճակը համեմատ նախկինում գործող 300-րդ հոդվածի։ Այ շատ հետաքրքիր է, թե ովքեր են եղել դատախազները, որոնք հրաժարվել են մեղադրանքից պարոն Արզումանյանի հենց այս փաստարկմամբ։ Տեսեք, թվարկեմ այդ դատախազներին. Կորին Փիլոյան, Անադոյան, Հսարքսյան, Ա. Ամիրզադյան, Լ. Թադևոսյան։ Լ. Թադևոսյանը, որպեսզի ձեզ պարզ լինի ու մասին է խոսքը, ներկա վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահն է, այն ժամանակ ինքը դատախազ էր, և սա իրա գրած որոշումն է, իրա ստորագրած որոշումն է։
Ուրեմն ոնց հասկանանք այս երկակի ստանդարտները, ոնց հասկանանք այս աննախադեպ խախտումները։ Սա, տեսեք, ես ամեն անգամ պատրաստ եմ 20 անգամ ասուլիս տալ և ամեն անգամ կենտրոնանալ միայն մեկ այսպիսի, այս որակի, այս մակարդակի խախտման վրա, որովհետև այս խախտումները շատ են։ Եթե նույն իրավիճակում մի մարդու նկատմամբ օրենքը կիրառվում է բոլորովին այլ կերպ, քան մինչև է կիրառվելու, դրանից հետո է կիրառվելու, սա կարող է հիմք հանդիսանալ մտածելու, որ այստեղ ոչ թե օրենքի խնդիր կա, ոչ թե իրական քրեական հետապնդման խնդիր կա, այլ կամ հաշվեհարդարի խնդիր կա։ Ընդունված է իմ ասել վենդետա, թե կուզե տասողների երևի 90% սկի չգիտեն դա ինչ է նշանակում, և այն ինչ որ իրավաբաններն ու իրավապաշտպաններն են ասում այսպիսի իրավիճակներում, սա քաղաքական հետապնդում է, եթե անձի նկատմամբ, քաղաքական նկատառումներից ելնելով վարվում են այլ կերպ քրեայիրավական դաշտում, քան մինչև այդ վարվել են ուրիշների հետ։ Լավ, ես սա այսօր առաջին անգամ եմ այս բառը կիրառում, ու շատ երկար ճանապարհ է անցել գործը, և շատ երկար եմ ես ամեն ինչի մասին խորել, մինչև այսօր ես այս բառը կիրառել եմ, բայց հիմա ես ձեզ հստակորեն ասում եմ, սա քաղաքական հետապնդում է։ Եվ ես նաև ասեմ հետևյալը, այս մի թղթի մեջ, սա ընդամենը քաղվածքներ եմ արել մեր ներկայիս Հարգարժան վարչապետի պաշտոնակատարի դատավճրից։ Այս դատավճրում հստակ, այս դատավճրը ուժի մեջ է, այս պահի դրությամբ էլ ուժի մեջ է, այստեղ հստակ գրված են մարտի 1-ին իրադարձությունները, և հստակ ամենայն դեպս դատարանի որոշման մեջ այդպես է գրված, թե ինչ մեղքի բաժին է ունեցել մեր վարչապետի պաշտոնակատարը։ Հիմա այս քրեական գործը օգտագործվում է, որպեսզի հանրությանը ապացուցել, որ չէ, դեպքերը այդպես չեն եղել, դեպքերը ուրիշ ձև են եղել, և օգտագործվում են ամենաուժեղ լծակները, որ այսօր Հայաստանում գոյություն ունեն, իրավապահ մարմինների, ուժային կառույցների, բանակը չեմ ասում, այլ ԱԱՑ, չգիտեմ, ոստիկանություն, այդ լծակներն են օգտագործվում, որպեսզի բոլորին ապացուցել, որ չէ, գիտեք ինչ, գործը այդպես չի եղել։ Ես համոզված եմ, որ այդ ամեն ինչը արվում է, նաև էլի նպատակներից մեկը լինելով են, որ հետագայում այս դատավճիռը նոր երևանեկած հանգամանքներով վերանայվի, չի կարելի այդպես, եթե ի ցանկացած ամենալավ նպատակին, ամենալավ բոլոր գոյություն ունեցող նպատակներից ամենալավ նպատակին էլ չի կարելի ձգտել հասնել օրենքի խախտումների միջոցով, չի կարելի, այդ օրենքի խախտումները ապականում են այն նպատակը, որին ձգտում եք, չի կարելի այդպես, գործի տակ դրված են այնպիսի ականներ, այսպես չակերտավոր ասված, այս քրեական գործը այնպիսի խախտումներով է սկսվել ու հիմա շարունակվում է, որ եթե հետո նույնիսկ երբևիցե մի ինչ-որ փուլից սկսած արդար գնա դատավարությունը, ապա միևնույն է, սկզբնական փուլում այս խախտումները, որոնք որ տեղ են ունեցել, երբևիցե դատավճիռը, որ այս գործով կկայացվի, չի լինելու օրինական և չի լինելու համոզիչ։ Պետք է ժամանակին պետք էր այս մասին մտածել, երբ որ մենք դեռ օգոստոս ամսին ահազանգում էինք։